սովորել եմ ես դրսում Մոսկվայում, ավարտել ցուցաբերել դարձա Հայաստան, ու բնականաբար եթե սարտաղա գնում ես սրճարաններ, ռեստորաններ, ու սենդվիչ ուտելու ժամանակ միշտ ինձ համար հացը բավարար համեղ կամ բավարար որակի չէր հանդիսանում։ Սկսեցի իմ տան խոհանոցում ինքս իմ համար թխելով սովորելով, գրքեր կարդացի բավականին շատ, օգտագործեցի ինտերնետը, սովորեցի YouTube-ի միջոցով, մոտավորապես 1 տարի հետո ես ստացա իմ առաջին նմուշը։ Հիմնեցի ուճուր արտադրամաս և սկսեցինք արտադրել մի քանի տեսակի հացեր։ Դա համբուրգերի հացերն էր և տոստ տեսակի հացերն էին։ 60-ը դարձավ 100 քառակուսի, 100-ը դարձավ 200 քառակուսի, այնուհետև այնքան մեծացանք, որ մեր հին արտադրամասում այլևս չտեղավորվեցինք և կարիք եղավ նոր արտադրություն հիմնելու։ Սկսեցինք արտադրության հիմնումը 18 թվականի գարնան սկզբին։ Արտադրում ենք 184 տեսակի հաց, բուրգերների համար, հոտդոգների համար, լամաջոների համար, զուտ սեղանի զարդարելու համար, ֆուրշետների համար։ Մենք չունենք հրազդան մատնակաշետ տիպի հացեր, մեր հացերը զուտ յուրահատուկ բուրգերի, հոտդոգի հացեր են։ Արագ սննդի կետերին, բարձրակարգ ռեստորաններին, հյուրանոցներին աշխատում ենք սննդի ոլորտում բոլոր զարգացած օբյեկտների հետ։ Մեծ մասամբ օգտագործում ենք եվրոպական երկրներից Հայաստան բերած տեխնոլոգիա ու տեխնիկական միջոցներ։ Հնարավորության դեպքում մեկնում ենք արտերկիր, ուսումնասիրում ենք տեղի շուկան, տեղի տեխնոլոգիան, տեխնիկական միջոցներ, ինչ նորություններ կան, այսինքն ձգտում ենք Հայաստան բերել նորություններ։ Սկսել ենք 4 հոգով, այնուհետև քիչ-քիչ ավելանալով այս պահին մենք ունենք մոտավորապես 75-76 աշխատող, պիրիոդիկ ունենում ենք նոր թարմ կադրերի անհրաժեշտություն, քանի որ միշտ զարգացման կարիք ունենք։ Մեր արտադրանքը բացառապես օրգանիկ է, չի օգտագործվում ոչ մի կոնսերվանտներ կամ հավելումներ։ Այս պահի դրությամբ մեր գերնպատակն է ունենալ լաբորատորիա, էքսպերիմենտալ հացի թխման կետ, որը մեզ ցույց կտա զբաղվել նոր տեսականի ավելացումներով, արտահանման շուկային ուզում դուրս գալ, որի արդյունքում կստեղծենք ավելի շատ աշխատատեղեր։ Ուզում ենք ստեղծել նոր արտադրամաս, որը կարտադրի սառեցված պոլուֆաբրիկատներ, որը մեզ ցույց կտա արտահանել մեր հարևան երկրներ, Վրաստան, Իրան, մեր թիրախներն են։ Ունենք 5 վառարան և մեր հասունացման խցիկներն են, որտեղ որ խմորը հասունանում է։ Հիմա գտնվում ենք պատրաստավորման և վերջնական պատրաստի ապրանքի պահեստում, այստեղ հացերը ընթարկվում են պատրաստավորման, պիտակավորման, սորտավորման, որից հետո այնուհետև մեքենաներով առաքվում են առավոտյան արդեն տվյալ կետերը։ Ամեն ինչ տեղի է ունենում ավտոմատիզացված կոմպյուտերի միջոցով։ Այն կարծրատիպը, որ Հայաստանում գործանել չի կարելի, անհնար է, այս չկա, այն չկա, դա այդ համամիտ չեմ։ Հայաստանում միանշանակ կարելի է անել բիզնես, պետք է անել բիզնես, բայց այն մարդիկ, ովքեր ունեն պոտենցիալը բիզնեսի հանդեպ, այն մարդիկ, ովքեր ունեն գիտելիքները, գաղափարները, չպետք է վախենան գումարներ դնելուց։ Ճիշտ է, մենք էլ ենք ունեցել ֆինանսական խնդիրներ, մենք էլ ենք ունեցել շուկայում խնդիրներ, բայց մենք հաղթահարել ենք, միտեղ հաղթելով, միտեղ պարտվելով, վերջնական վերջակետին հասել ենք հաղթանակած, քանի որ եթե քայլ չանես, չես հասնի քո վերջնական նպատակին։